Իրավաբան կամ նկարիչ կլինեի։ Ես երևի աշխարհագրագետ։ Ստորին ծնոտի ամբողջականության վերականգնում տիտանե պլեյտով եւ լեզվի ֆունկցիայի վերականգնում։ Իհարկե, այդ նույն վիրահատությանը ես էլ եմ մասնակցել, բայց իմ կյանքում ամենաբարդ վիրահատությունը, որ իհարկե ես մենակ չէի անում, ստորին ծնոտի ուռուցք էր, որի դեպքում ամբողջ ստորին ծնոտը հեռացվել էր եւ վերականգնվել էր ոտքից վերցված անոթային լաթի օգնությամբ, որի ժամանակ միկրովիրաբուժական տեխնիկայով, անոթների անաստոմոզներով եւ նյարդերի միակցումով վերականգնվեց եւ ծնոտի ամբողջականությունը, եւ լեզուն, եւ նաեւ լեզվի նյարդավորումը։ 19 ժամ տևեց այդ վիրահատությունը։ Չէ, երբեք։ Միակ ոլորտն է, որ չենք վիճում։ Այո, ճիշտ է, միակ ոլորտն է մեր կյանքում, որ մենք երբեք չենք վիճում։ Խես մենակ դու խոսում։ Ոչ մեկս էլ խիստ չենք։ Մեկ-մեկ խիստ ենք։ Մանրուքների նկատմամբ Կարենը, բայց որոշում կայացնում եմ ես։ Թրիլեր։ Արկածային։